Ու երկու տարի էի որպես կամավոր աշխատեցի ծերանոցում։ Չեք պատկերացնի ինչ հաճելի զգացողություն էր, երբ նայում էիք ծերուկների աչքերում ու տեսնում նրանց երջանկությունը։ Ինչ բարի գործ է Սարել Պետրոս ջան։ Չէ, չէ, դա բարի գործ չի, դա յուրաքանչյուրիս պարտն է օգնել ծերուկներին։ Ահա երևի այդ ծերուկներն էլ վերջում իր անունով են իրաց տները գրանցել։ Դա վայելի։ Չես ամաչում Անդրանիկ, այս մարդ իր կյանքն է նվիրել ծերերին։ Հա, բայց անկեղծ ասած մի տիկին իր տունը կտակեց ինձ։ Ու ես տունը վաճառեցի եւ ամբողջ գումարը փոխանցեցի ծերանոցին։ Դու կերկեր, Պետրոս ջան, կեր։ Անկեղծ ասած մի տարի է փորձում եմ նիհարել ու ոնց որ թե ստացվում է։ Ես էի ուզում ասել, բայց ես անկուլտուրական չեմ, կտացակ կա բանկա, բայց իրոք ավեր, քեզ մի 50, ու արդեն 54 կիլո պետքան նիհարել։ Պետրոս ջան, դու մի լսի իրան, այս նիհարները մեզ չեն հասկանում, համեն իսկական հայ տղամարդը պետքա մի քիչ լիքոտ լինի, բարի ու կամեցող։ Պետրոս, իսկ մինչև այս աշխարհի գիլդիմը ինչով էր զբաղված։ Անկեղծ միջ աշխարհի վերջը ես գտնվում էի Թիֆլիսում, ու այդպես երկար բարակ թափառեցի փողոցներում, ոչ մի կենթանի շունչ չհանդիպեցի ու որոշեցի վերադառնալ հայրենիք։ Բայց խինկալին վերջացավ դրա համար, հա։ Անդրանիկ, ի՞նչ, ի՞նչ։ Պետրոս ջան, մեզ մի վարկյան կներես։ Խփի, խփի, այսօր խփի։ Խինկալին վերջացավ առաջի օրը, իսկ մի շաբաթ հետո արդեն խաչապուրին ուտելու բան չէր։ Ինչ ես կպել խեղճ մարդուն, հերիքչի հյուրը համել աշխարհի վերջին մարդն ա, չէ։ Ինքը չի, աշխարհի վերջին մարդը ինքը չի, աշխարհի վերջին մարդ այս տախենա, իսկ ինքը աշխարհի վերջին չաղնա։ Անդրանիկ, դու քեզ շատ վատ ես պահում, լսել ես դու հայկական հյուրասիրության մասին, բա որ ինքը սկսի քեզ կպնել, քեզ կոպտել։ Ինչ ես պտի կպնի, բոյիս, բուսատիս տա մուսկուլներիս։ Մորուքիտ։ Ես չեմ սաղրելու մորուքս։ Ինչի։ Լարվա, զրժենյակ կլնի։ Լսրանց խզբզոցը նայ։ Տատս ավելի լավ կնկարեր։ Մանեկեններ ոնց չէի ֆայմել։ Հա, հենց տենց, կգնաշ ու նորմալ կխոսես, խայտարակ ես անում ամբողջ թաղամասով։ Իսկ դու։ Ես, ես ինչ։ Հա, ես դու, գիտե չեմ նկատում ձեր ֆլիրտները այդ պուբլիկի հետ։ Ամրանի չես ամաչում, ինչեր ես խոսում։ Դու ասա, մի օր ես ճանաչում մարդում, ես ուղակի զարմանում եմ, դու կուլտուրական մարդ, ամուսնասած կին, ոնց ես թույլ տալիս մարդու աչքի առաջ նման բաներ։ Հենա ես ուշ։ Այ այդ ամուսնացածի պահով արի մի երկու բան ճշտենք, հա։ Ինչ ճշտենք։ Քիմ Քարդաշյան։ Հաստատ դուրը տեկելա, ու հիմա ինչ է, Սանչո Պոնչոյի պատճառը մեր ընտանիքը պիտի վարի գնա։ Գիտես, հարսանիքը տենց էլ տեղի չունեցավ, արի ճիշտը խոսենք։ Ոստե, գիտես ինչքան փող եմ տվել այդ մատանին, հետո ես հստակ հիշում եմ, մագնիտոֆոնը հայտարարեց մեզ կին ու տղամարդ, ամուսին։ Այստեղ ես քեզ հետ այդքան էլ համաձայն չեմ, մագնիտոֆոնը հենց այդ ժամանակ լռեց, ու առարկությունների ժամանակ հայտնվեց պետոն, երևի ինչ-որ նշան էր, չգիտեմ։ Ինչ նշան, պետոն կարա մի նշան լինի, որ հաց ուտելու ժամն ա։ Հարավ, ես քեզ հետ համաձայն եմ, ճիշտ ա, մենք նշանվել ենք ու գրեթե ամուսնացել, բայց դու կարող ես չէ՞ մարդու հետ նորմալ խոսել։ Կփորձեմ։ Կփորձես։ Կփորձեմ։ Փորձենք։ Ես նոր կլինեմ։ Լսրան նայ։ Արդեն երկրորդ ընտանիքն է քանդում ես կալաբը։ Չի
ճիշտ ասած խոսքով անգամ դենց խոսում էինք, բան էինք անում ու ոչ ոք իրավունք չունի խոսելու իմ ընկերների հետ։ Դու գիտես ես աղջիկը Մարտովա ու ինչեր ունի արած կարապի լճում 2015-17 թվականներին։ Հրանդրանիկ ջան, ես հասարակ մոնեկենաս օրական պլասմասից ի՞նչ։ Այդ բարեստան մեջ չասես, չասես այդ բարեստան մեջ։ Ահա ես չեմ ասում, մենակ թե մի ուզվի, Անդրանիկ ջան, գնաս դրից։ Վայ, պաստորեն դու գործում եք։ Հա, պետո ջան, ձմերը մոտենում ա։ Չեք պատկերացնի, մեծ տատս ինչ գեղեցիկ էր գործում, համ մայրս, համ քույրդ, համ ես։ Դու գործդ գիտես։ Յուրաքանչյուր ձեռքի աշխատանք, որ իր մեջ գրում է, ուրեմն համբերություն, ուշադրություն, նրբաճ աշակություն, կրեատիվ մտածում, դա տղամարդու գործը։ Այօրնակ կարելի է նայ։ Ինչ ասեմ, սուպերմարկետի ռեկլամի մեջ աղջիկը չի, Անջելինան էլ չի, բայց Վատիկը չի։ Ես չեմ ասում նրա համար, որ պետոն է հայտնվել։ Այսօր դրա համար եմ ասում, բայց ես Վաղոնս պետի հարստացնենք, պետի վերականգնենք գենոֆոնդը, հետ մեր ճակատագիրը։ Հիմ ճակատին է գրած, ու ավել ես իրան առաջին եմ տեսել։ Ես ինչ իմ անամ Աղունու վրա, երևի վերևում ճաշաս Աղունու։ Չիշտ ես ասում, ու հիմա հասնատ այդ կեղտոտը վերևում Աղունիքի սուզում ա գայտախի։ Արնեո բայց դու ինչ դիպես։ Աս այդ տիկին ճան, հիմա ով ա կոմպոտի մեջ վանել ենք գծում, հա։ Դերում եմ մնես լավ հանսնում ձեր մոտ։ Դուզի պարզվումա պետոն կարգին գործող ագիտես։ Տատը սաղլիներ կասել 94 լևելի գործող։ Պետո ճան, հնը հետ կսի մի ամբ բոնեմ ասում, գդիրենք ու, արիք ես տուն տանը։ Անդրանի ճան, ես տուն չունեմ, իմ իրերը մեքենայի մեջ պայտել ա։ Ոչինչ, ես մենք շատ լավ տուն գիտեմ, Աբովյանի տռասին, իրա հայկի դերով, ամերիչով, ֆանտաններով։ Բայց մի րոպե դու չի ասել, որ ես ամեն տասած սենյակ կա։ Ասում է, կրակը չեմ ընկել։ Հա, բայց մի բուռն ազապուրս են, չեմ մնացել։ Անդրանի ճան, ես գիտեմ, որ ձեզ անհարմարություն եմ պատճառում, բայց ապրի արևոտ։ Դու սուս, վերջ, պետոն կապրի մեզ հետ, ես բարձրանում եմ վերև, ընթրիքը ձեզ վրա, ես ձեզ համար խոհարար չեմ։ Ինչի առաջ։ Մեր մեջի շեփ խոհարարը ոնց հասկացա դու ես։ Իսկ ինչ ունեք։ Դու շանկավում բակարում։ Հա, բոլոնես։ Այդ ու մոս իրարա։ Անդրանի ճան, դա ճաշատեսակա, իսկ դիտապտողի ձետ ունենք։ Ահ, այչէ։ Այդ մետ լավ չի։ Լավ արս ենց անել։ Մենց ասա ինչ ապետ։ Ես գնամ խանութից առնեմ դու պատրաստի։ Լավ, դե ուրեմն գրի։ Աշխարհ տեսած աստվածուհի ես Անահիտ, անգլիաներում ֆրֆրացել ես, չի կարելի, չեն նշանը հետ տալ։ Հետո Անդրանիկին հանդիպել մի տեսակ ճակատագրական էր ինձ համար, բայց դե մի քիչ անշնորհքություն է դրել, ամբողջ հրապարակը ներկել էր, բայց դե դա էլ մեր հանդիպելու պատմությունն է։ Հեչ տրամադրություն չունեմ, արդեն անշունչ առարկաների հետ եմ խոսում, կարող է ցնդել եմ։ Ես ձետը լավ նա։ Չի գիտա։ Ասի։ Thank you.
Վերցի շող ջան։ Դե ես գնացի։ Հարյուր Սերուս ջան, մի կատաղի։ Ես էլ չէ ուզեր։ Մեկն էլ թողի ունբուզածով լինի։ Մեկա սուրճս պակասացնողները շատացել են։ Սերոժեսոր անժոյիս մեն նա, նենցա պետք անցնել, որ մեզ չէ նկատի։ Չէ։ Ես քեզ։ Այ։ Սպորտերից։ Զանգեցի ծաղկի խանութ, չպատասխանեցի։ Ասացի գնա։ Գնացի տեսնեմ ծաղկի խանութը փակ է, ծաղիկները լրիվ չորացած, տխրեցի։ Հետ էի գալիս, ճանապարհի կողքը տեսնեմ մի հատ գերեզմանոց, հա, կողքը աճում էին։ Քաղեցի բերեցի քեզ։ Շատ սիրնա։ Շատ։ Դե հատ։ Ինձ ինչի տեղ ես դրել։ Հանդրիկը պատրաստա, իչի։ Այ, համեցեք, մի անգամից ուզում եմ ասել, որ այս ամենը պատրաստել է Հանդրանիկը, ես ընդամենը օգնում էի։ Հոմս, աչ ինչ տա ասում, բայց պետն է լաղագին օգնեց, իրոք։ Այս կիրակուրից մի անգամ ես պատրաստել եմ ճեմարանում, երբ որ սովորում էի այն ժամանակ։ Ոնց, դու տերտեր ես։ Չէ, ես սարկավակ եմ ձեռնադրվել, բայց կարճ ժամանակ, անկեղծ ասած տենց երկար չշարունակեցի, հանձնվեցի ու մնաց։ Հա, բայց փաստորեն հոգևորական ես, չէ՞, դու կարող ես մեզ։ Մեր դասարանի Հարութն էլ տեր դառա։ Անդրանիկ, տես ես Պետրոսի մասին ավելի շատ բան գիտեմ, քան քո։ Օրինակ դու ինչով ես զբաղվում միջև աշխարհի վերջը։ Դե, ես ոնց որ խառը, անա ձեռներից էի։ Մեքենա է վերում, ինտերնետ ակում, վուլկանիզացիա, վրասական խաչապուրի։ Մի խոսքով հետևում էր նորաձևության։ Շնորհակալություն, շատ համեղ էր։ Դե եթե մաֆիա խաղացող չկա, իսկ երեքով մաֆիա խաղացող չկա, հայտարարվում է մեռյալ ժամ, բոլորս գնում ենք քնելու։ Ուսման տեղերը կցելեր, չէ՞ քյոնքս։ Անդրանիկ, ես քանի անգամ ասեմ, որ մենք ամուսնացած չենք, ու քանի դեռ մենք ամուսնացած չենք, դու կարող ես քո 9 սենյակներից որևէ մեկում քնել։ Ոչինչ, աղուն ջան, ոչինչ։ Ուսով եմ Տեր Հայրը մեզ կամուսնացնի, չէ՞։ Հա, Հայր Սուրբ։ Բայց ես ասեցի չեմ, որ ես հոգևորական չեմ։ Այդ սավտանը բան չի լինի։ Մեր առաջին Տերայրը կասետով մագնիտոֆոն էր։ Դու իրանից հաստատ լավն ես։ Դրա մասին հետո կխոսենք։ Շատ շնորհակալ եմ ընտրիկի համար։ Գնա մի փոքր հանգստանամ։ Բանը, Պետր ջան, ես վերցուս բաղի։ Մտի սայտեր, բան արա, մենակ մարդը կետ եմ, երկուսով ռու, գիտես էլ ինչ եմ ասում։ Ուզում ես ասես, այստեղ ինտերնետ կա։ Հա, կա, ճիշտ է, կայքերի մեծ մասը չի գործում, բայց դեղտեղ բռնում է։ Հետ նրանց է, որ սերվերների կեսը խապան է ու մարդ չկա, որ վերականգնի։ Պետո, բայց դու լավ քնաբեր ես։ Հա։ Դես ինչն եմ նատ մերոնց տեսնեմ գնամ քնելու։ Ոսպա, ավե։ Աշխատեց։ Մի քիչ կամած է տեղ։ Ֆերիքս իրան դրել է հրեշտակի տեղ, հենա մի հատ էլ պարզվում է, որ տեր ա եղել։ Հա, բուջա, բայց քո ուղեղը իրոք միլիոնի վրա աշխատում է, ճիշտ է։ Քիմ, խոստացի, որ վաղինս կօգնես, հետ քո վիդեոների հետ համեմատած ես ուղղակի թեթև գործ ա, մանկապարտ ես, էլի։ Դե լավ, ես գնամ մի քիչ հանգստանամ, կշփվենք։ Աբուջա։
Քնիկ։ Քնիկ, քնիկ, իշեր վայրածն։ Ես շաբուճիկ ես որտեղից։ Կարքին շինարարից։ Լավնա, չէ՞։ Նվեր եմ ստացել։ Նվեր։ Քես։ Չի աշխատում։ Գիտեմ, թե ես եմ հանել։ Ու մտքով կանցնել, որ աշխարի վերջում այդ քան մարդկություն կմնա։ Բարի լույս, իմ սիրելի ախուն, հատանները հանկարճի բացես, թե չէ արևը քեզ կտեսնի ու կնախանձի, Անդրանիկ։ Լավն խաղում ես։ 3 տարի ճամբարում չեմպիոն եմ եղել։ Ա, լավ, հասկացանք, որ գերազանցիկ ես։ Շատ մի տանջվի, արդեն աչքիս քիմը քեզ նկատել է։ Ու ոնց որ թե հավանել է։ Լավ, ես հեսա գալիս եմ։ Ինչ գիտեմ քեզ ոնց ասեմ, բայց ես պետո շատ եղտոտ մարդ ա երևում։ Դու համոզված ես, որ ինքը մեզ ամուսնացնի։ Անդո, ճիշտ ես, չգիտեմ ինչքան նվա հիմա հարմար պա, բայց արի մի հատ էլ հստակ խոսենք մեր ամուսնանալու մասին։ Ամուն, մի ասա բաներ, որոնք կարող են երկուսից ցավ պատճառել ու որոնց համար կգաս ու հետո ինձից ներողություն խնդրես։ Արի մի հատ լուրջ խոսենք։ Եթե ուզում ես լուրջ խոսենք, կարծում եմ, որ ես խոսակցությանը նաև պետք է ներկա լինի պետոն։ Գնացենք սիրելիս։ Ես ուղակի, ուղակի գիտեի, թե ուղակի ինքը ուտելու բանը, ես կախծած էի, ես չաղեմ։ Մաղուն է, ուղակի ինչ որ բաներ էր ուզում ճշտել, թե իմանալ մեր հարսանիքի հետ կապված։ Մտածեցինք քեզնից գաղտնի չունենանք, աղուն։ Այո, Անդրանիկ, մենք վաղուզ մենք ամուսնանանք, բայց եթե քեզ դժվար ամեզ պսակել, մենք կարող նորից մագնիտոֆոնը միացնել։ Չէ, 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 հարմարա, շատ հարմարա, դուք ինձ այնքան լավություն եք արել, որ ես պատրաստ եմ ձեզ ամենուր ամուսնացնել։ Դե ուրեմն լուսաբացեին մեծ ծառի մոտ։ Գնացինք կյանքս։ Ինձ թվում է, հիմա քիմը պիտի մենակ մնա։ Այսօր մենք հավաքվել ենք միասին, որպեսզի նշենք երկու սիրահար սրտերի միությունը։ Այսօր Աղունը եւ Անդրանիկը, Անդրանիկ ազգանունդ ինչպես էր։ Ադամյան։ Ինչ կապ ունի ինչան։ Լս տպավորությունը ոնց որ մոլորակի վրա ուրիշ Անդրանիկ էլ է մնացել։ Այսօր միմյանց հետ միավորվելու են Անդրանիկը եւ Աղունը։ Աղուն, ասեք ձեր վերջին խոսքը։ Անդրանիկ, Եթե ես քեզ առաջին անգամ տեսա, դու փնթի անլվա անհասկանալի մի մարդ էիր։ Ու ինձ թվում էր, թե ես քեզ կարող եմ փոխել, բայց չստացվեց։ Բայց կարծում եմ, որ դեռ կարող եմ, կամ գոնե էլ ավելի վատ բաներ չեմ տեսնի մեջդ։ Վերջ։ Այո։ Անդրանիկ, դուք խոսք ունեք ասելու Աղունին։ Սիրելի Աղուն, այսօրվան ես սպասել եմ ամբողջ կյանքս։ Ճիշտ է, ես քեզ մի քիչ այլ կերպ էի պատկերացնում, մի քիչ ուրիշ, չգիտեմ, մի քիչ, բայց միևնույն է, ես շատ երջանիկ եմ, ավելի երջանիկ եմ, որ մեզ միացնում է այս հիանալի անձնավորությունը։
Տեր պետոջան աչքդ լույս, վերջում ֆուրշետա լինելու։ Դե ինչ, ես ուզում եմ այսօր հայտարարել, որ Աղուն եւ Անդրանիկ Մի ոպե, էս ամերիկյան ձևերով է, հա, հնազանդ են բան չի լինելու։ Դե Աղուն ջան, էսօր տենց մի քիչ այդ ամեն ինչը արդիականացվել է, էլի, նից որ ամեն ինչ նորմալ է։ Սելի Աղուն, դու համաձայն ես որպես օրինական ամուսին վերցնել Անդրանիկին եւ միշտ լինել նրա կողքին, հիվանդ թե առողջ, տխուր թե ուրախ պահերին։ Դե ո՞նց ասեմ։ Համաձայն ա։ Հա, լավ, համաձայն եմ։ Սիրելի Անդրանիկ, դուք համաձայն եք որպես օրինական կին Աղունին վերցնել որպես օրինական կին։ Իհարկե համաձայն եմ։ Դե ուրեմն ես ուզում եմ հայտարարել ձեզ օրինական ամուսիններ։ Հիմա ինչ վերջ։ Ինքը կիննա։ Հա, իհարկե։ Մենք օրինական ամուսնացանք ու հել ոչ մի արդարացումներ չի լինելու։ Այսինքն աշխարհի վերջին կինը իմ կինն է։ Բարև ձեզ։ Վա՜հ։ Ես Կարան եմ, Անդրանիկն էստեղ է ապրում։ Անդրանիկը ամուսինս է, ձեզ որտեղից Անդրանիկի հասցեն։ Անդո, Անդո, Անդրանիկ։ Անդո ջան, վեկացել է։ Անդո։ Այս մազերդ կտրել ես։